Հրամայվել է պատասխան գործողություններ ձեռնարկել նաև խաղապահների տեղակայման վայրերում։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը կարգադրել է համարժեք պատասխան տալ սադրանքներին Հայաստանի հետ սահմանին և Արցախում ռուս խաղապահների տեղակայման վայրերում, հաղորդում է ԱՊԱ-ն։ Վերլուծելով հայ-ադրբեջանական պետական սահմանին և Ադրբեջանի հանրապետության տարածքներում տիրող իրավիճակը, որտեղ ժամանակավորապես գտնվում է ռուսական խաղապահ զորախումբը, պաշտպանության նախարարը կարգադրել է անմիջապես արձագանքել հակառակ կողմի սադրիչ գործողություններին, հատուկ ուշադրություն դարձնել նյութատեղ տեխնիկական ապահովման հարցերին։ ԱՊԱ-ն մեջբերում է Հասանովի հայտարարությունը Ադրբեջանի պաշտպանության նախարարությունում կայացած ծառայողական խորհրդակցության ժամանակ։ Նա նաև համապատասխան հանձնարարականներ է տվել Արցախի գրավյալ տարածքներում զորքերի ծառայության կազմակերպման, հակամներից և չպայծած զինամթերքից, տարածքների մաքրման, ռազմական ենթակառուցվածքների ստեղծման, լեռնային ճանապարհների անցկացման և մշտական աշխատանքային վիճակում պայլու ստորաբաժանումների ձմռանը պատրաստվածության ապահովման ուղղությամբ։ Այս մասին գրում է Երևան Թայմսը։